Ֆրանսիացի երաժշտության մետրը Լիա Ապրեսյանին սովորեցնում է թավջութակի լեզուն։ Նույն գործիքը երաժշտական հսկայի մատուցմամբ կամաց-կամաց է 11-ամյա աղջկան բացահայտում գաղտնիքները։ Приехал в Армению по приглашению фонда Земля мудрости 301 помогать, развивать, заниматься уроками. Լիայի առաջին ծանոթությունը թավջութակի հետ Ստեփանակերտի երաժշտական դպրոցում էր։ Աղջիկը պատմում է, միշտ հետաքրքրել են լարային գործիքները, բայց թավջութակը չէր նրա երազանքը։ Սկզբից ուզում էի ջութակ, հետո տեղ չկար, գնացի թավջութակ արդեն։ Իսկ Կամիլ Չալաևը Ֆրանսիայում, Իսրայելում ու շատ այլ երկրներում հայտնի է որպես բացառիկ փորձագետ, որ կարողանում է երաժշտության միջոցով բժշկել երեխաների հոգիները։ Հիմնադրել է երաժշտական թանգարան, որտեղ հարյուրավոր բացառիկ գործիքներ է հավաքել։ Դրա կազմում են հիմնել է այսպես կոչված Վայրի դպրոցը փոքրերի համար։ 301 իմաստության երկիր հիմնադրամի միջոցներով բացառիկ դպրոց թանգարանը Երևան է տեղափոխել։ Внутри этого музея существует школа, и название школы «Дикая школа» – это наша старинная французская программа. Կամիլի ու Լիայի ծանոթությունն իրականություն դարձավ ադրբեջանցի կեղծ բնապահպանների պատճառով, որոնք առ այսօր փակ են պահում Արցախն աշխարհին կապող միակ կյանքի ճանապարհը։ А здесь ты его держишь всей своей, как бы на мизинце держишь, вот так, держи его над струной и возьми теперь атака, бум. Ադրբեջանցի տմարտի բնապահպանները Լաչինի միջանցքում սակայն ունակ չեն կանգնեցնել փոքրիկ Արցախցու տենչը դեպի բարձր արժեքները։ Պարապմունքները շարունակվում են։ Երկու անգամ եկել եմ Կամիլի հետ էլի պարապել։ Беру на себя обязанность, насколько я могу в моих силах, ей с ней продолжить занятия и сделать из неё музыканта։ Իսկ Տորտարունախ Հաշեմին, Լիան ու Արցախի իրենց տնից տեղից կտրված մյուս երեխաները նույնպես 301 իմաստության երկիր հիմնադրամում էին հյուրընկալվել։ Այստեղ տարեկիցների հետ Լիան զարդարել էր տոնածառն ու երկու ցանկություն պահել։ Առաջինը, որ տուն վերադառնա, երկրորդը թավջութակ նվեր ստանա։ Նոր տարում ցանկությունները սկսում են իրականություն դառնալ։ Բարի գործին հեծն է աջակցել։ Ֆոնդ 301 ի Земля мудрости тебе дает Дарья Гриванчина. Գործիքի պատյանն էլ կապված է Արցախի նարոտով, որով երեխաները ամրացրել էին զարդերը տոնածառին։ Это такие цвета Արցаха для акции освобождения дороги, да, это же красный, синий, белый. Երևանում այսօր Կամիլն ու Լիան շարունակում են Արցախում ընդհատված դասը։ Թեման՝ ծիծեռնակը բույն է շինում երգի մեղեդին է։ Թռչունի մասին, որը Գառնանը հայրենիք է վերադարձել, բայց տունն ավերակ գտել։ Լիան խոստովանում է, աշխարհի մեծ բեմերը գրավելու մասին չի երազում։ Աղջկա միակ ցանկությունն է Արցախ վերադառնալ ու համերգ տալ ամենաթանկ հանդիսատեսի համար՝ հայրիկի ու մայրիկի։ Արսեն Դումանյան, Վարդան Գրիգորյան, Լրաբեր։